Արդեն մի 20 հատ քար թափվել է, բացի դրանից հիմա նայեք այս պանելի վիճակը, որ պոկվել է պատից եւ կախվել է ներքև։ Եթե ես ընկնի, պատկերացեք։ Թայերով գյուղի մայրաքաղաքային 108 կոտորակ 1 տան բնակիչների մտավախությունը հենց այնպես չէ։ Ասում են հարակից նախքին արտադրամասից քարեր արդեն թափվել են իրենց տամբակ, կարծում են կկրկնվի։ Պատկերացնում եք այդ մի 5 հատ քար մի անգամից որ թափվի, ի՞նչ է կատարվում։ Այդ պատը, եթե նորից թափվի, ամբողջը ճակ կտա։ Տանը նստած պատկերացնում եք ինչ վիճակա, որ այդ քարեր մի անգամից հենց ընկնում են պատին։ Չգործող արտադրամասը ըստ տիկին հերիքնազի 5 սեփականատեր ունի։ 2 տարի առաջ նրանք տանտերերին խոստացել էին հավաքվել ու խնդրի լուծման համար մի բան մտածել, բայց վտանգ ներկայացնող քարաթափման հարցը դեռ չի լուծվել։ Գյուղապետարանին դիմեցինք, իրավաբան եկավ, նայեց, նկարեց, ինժիներ եկավ, հետո էլ թե մենք չենք գտնում, հասցեն չգիտենք, որ հայց ուղարկենք արտադրամասին, որպեսզի զբաղվեն։ Թայերով համայնքի ղեկավարը մեզ ասաց, սեփականատերերը այս պահին ֆինանսական միջոցներ չունեն հարցը լուծելու համար, տանտերն էլ մեղավորություն ունի։ Ֆինանսական ոչ մի միջոց չունեն այդ աշխատանքները կատարելու։ Չէ, ասում այդ ընկերը, այդ պատի տարի հողը, տակի հողը, ասում իր կողմից եկած, քանդելա որ իր հողամասը մեծացա, այդ պատճառով ասում հնարավոր է որ պատը շուտ, ասում շատ հակասական են հայտարարությունները, մարդն ասում է թող չքանդել այդ Ասված ստուգելու համար գյուղապետանի մասնագետները կգնան և կստուգեն տարածքը։ Մեր զանգից հետո խոստացավ Սամվել Վարդանյանը, իսկ արտադրամասի սեփականատերերից Գրիշա Ազիզբեկյանը խնդրի վերաբերյալ իր տեսակետն ունի։ Ուղղակի ահագին ծածկա պետք է տեղ, ու շատ վտանգավոր է, էլի տեղ գործանելը, հասկանում եք։ Տակը որ դնես հիմա բետոն անես կամ բան անես, ամրացնելու տեսանկյունից, էլի, այդտեղ խնդիրը այն է, որ ոչ մեկը չի, այդպես հեշտությամբ չեն գտա աշխատեն, էլի, այդ առումով, բայց այնտեղ անվնաս բան է, այնտեղ ոչ մի խնդիր չկա, իրանք հեռու են ապրում, մոտ չեն ապրում, 90% շենքերը այդ վիճակում են, մի ինչ անենք, ամեն ինչը կարգին է երկրում, այդ մենակ է մնացել, ամեն ինչն էլ նույն զիբիլ վիճակում է, էլի, հա ու թողեն կտեն շարունակվի, չէ, չենք թողում, փորձում ենք մի բան անենք, կանենք, ես մի հատ էլ կգնամ, կնայեմ, տեսնեմ ոնց են կան։ Կողմերը խոստացան հարցը քննարկել ու անել ամեն ինչ ոստիկանությանը չհասնելու համար։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։